Նամես պարգևել է իր խոստացյալ Սուրբ Հոգին։ Ես ուզում եմ ամեն ժամանակ մենք հիշենք, որ երբեք ես մենակ չեմ։ Ինչերով որ անցնում եմ, նա իմ հետ է։ Ես երբեք մենակ չեմ։ Նրա խոստումը իրեն վստահողների համար այդպես է։ Նրա խոստումը իրեն վստահողների համար հաստատ խոստում է։ Ում վրա կուզեք կասկածեք, բայց Հիսուսի վրա երբեք չկասկածեք։ Նա ձեր նեղության մեջ ձեր կողքին է։ Զարմանալի ձևի ասում Սաղմոս 2-ում, որ ասում է՝ «Մահվան մեջ էլ մեր առաջնորդը դու ես լինելու ով Տեր»։ Այսօր ես ուզում եմ խոսեմ Աստծո անունների մասին, Աստծո անունների մասին, որոնք ամեն ժամանակ ունեցել են իրենց հատուկ նշանակությունը, որոնք ամեն ժամանակ ունեցել են իրենց հատուկ դերը։ Աստված հենց այնպես այդ անունով չի հայտնվել որևէ մեկին։ Աստված ամեն ժամանակ, երբ հայտնել է իր անունը, այդ անունը համապատասխանել է իր զորությանը։ Այսինքն հիմա մենք չենք սովորում ինչ որ անուններ, որովհետև մենք գիտենք Սուրբ Գրքի մեջ անուններ կան դրված, որ հիմնական մեծամասնությունը Աստված է տվել այդ անունները մարդկանց, եւ այդ անունները, որ տրվել են սիրելիներ, այդ անունները ունեցել են նշանակություն։ Օրինակ Մովսես նշանակում է ջրից գտնված, Իսահակ նշանակում է ծիծաղ։ Իդեպ իմ 13-րդ թորնիկի անունը Իսահակ է, ծիծաղ։ Եվ այդպես շարունակ, Աբրահամ նշանակում է բազում ազգերի հայր, Սառա նշանակում է բազում ազգերի մայր։ Եվ այդպես շարունակ, շարունակ, շարունակ։ Եվ Աստված նաև իր անունները ունի։ Եվ նա այդ անուններով ամեն ժամանակների մեջ հայտնվում է իր սուրբերին։ Գնանք ծննդոց, Genesis 17:1, ծննդոց 17:1. Իհարկե, այս անունների վրայով եղած ուսուցումը, որ այս առավոտ մենք պիտի առնենք, ես հատուկ առել եմ Տիրոջ Հոգուց։ Անունները ամեն մեկի իր նշանակություն ունի, եւ այն ցանկը, որով սովորաբար ուսուցանողները գնում են անունների նշանակությունով, ես այդ ցանկով չեմ ուզում գնալ։ Սխալ չի այդ ցանկը, բայց ես ուզում եմ գնալ այն ճշգրտությամբ, որով Աստված իրեն հայտնեց իր սուրբերին։ 17 ծննդոց առաջի խոսքում գրված է, երբ Աբրահամը 99 տարեկան էր, Տերը հայտնվեց նրան եւ ասաց. Ես եմ ամենակարող Աստվածը, քայլիր իմ առաջ եւ եղիր անարատ։ Նախ մենք ուշադրություն դարձնենք, այս անունով Աստված ինչ տարիքում հայտնվեց Աբրահամին։ 99 տարի, 99 տարեկան մի մարդ, 100-ի մոտ, երբ արդեն ինքը մի գուցե կմտածի, որ լավ էր, որ երիտասարդ տարիներումս այսպես հայտնվեիր։ Ինչպես կարող են մենք մտածենք, ասենք, երանի թե Աստուն ընդունած լինեի երիտասարդ տարիներիս մեջ։ Բայց հավատացեք, ինչ տարիքում էլ, որ դու կանչված ես, դա նախասահմանված եւ պատրաստված էր Տիրոջից։ Միայն հիմա, երբ լսում ես նրա կանչը, սիրտդ մի խստացրու, մի ապրիր անցյալի սխալներով։ Հիմա է քեզ հայտնել։ Աստված իրեն հայտնեց Աբրահամին 99 տարեկանում, իհարկե մինչև այդ ինքը հայտնվել է, բայց այս անունով ես եմ ամենակարող Աստվածը առաջի անգամ է ինքը հայտնվում, որովհետև մենք գիտենք, այդ իրավիճակի մեջ Աստված միշտ իր անունը հայտնում է իրավիճակի համապատասխան, իրավիճակ կա, հիմա ինքը պիտի Իսահակ ունենա, ինքը 86 տարեկանում ունեցել է Իսմայիլ, Եվ 86 տարեկանից անցել է 13 տարի, 13 տարի է անցել, ինքը արդեն 99 տարեկան է։ Եվ հիմա Աստված եկել է նորից Աբրահամի հավատքը մարտակոչելու,
86 տարեկանից ի վեր Աբրամը էլ երեխայի համար տիրոջը չի դիմում։ Մինչև այդ չուներ երեխա եւ ինքը դիմում էր տիրոջը։ Բայց հիմա արդեն 86 տարեկանից հետո այլևս ինքը չի դիմում տիրոջը, որտեւ Իսմայիլին ունի եւ ինքը մտածում է, որ այլևս խնդրելու բան չկա, Աստված իմ որովայնից հանեց իմ համար զավակ։ Բայց մենք գիտենք, Իսմայիլը չի ծնվել Սառայից, Իսմայիլը ծնվել է Հագարից։ Որն է Հագարի եւ Սառայի տարբերությունը։ Հագարը ծառակինն է, իսկ Սառան ազատ կինն է, տիկինն է ինքը։ Ինքը տիկինն է, Հագարը տիկինը չի, տիկինը տիրուհին Սառան է, եւ Սառան տակավին մնում է անպտղաբեր։ Այս ժամանակ, երբ Աստված գալիս է, Սառան 90 տարեկան է, Աբրահամը 99-ը։ Եվ այդ ժամանակ Աստված գալիս է հատուկ կանչով։ Ես ուզում եմ, գիտեք, սրա պրակտիկան որն է մեր կյանքում, որ մենք անունի, ամեն անունի վրա ուշադրություն դարձնելով հասկանանք իր ժամանակին իր դերակատարությունը, որովհետև ինքը հենց այնպես չի գա ու ասի, ես ամենակարող Աստված եմ, գործ կա անելու, որի մեջ ինքը պիտի ցույց տա, որ ինքը ամենակարող Աստվածն է։ Այսինքն ինքը հենց այնպես անունը չի շահ տալի իր, իր անունը մենք կարդում ենք հայտնության գրքում, որ ինքը տարբեր ձևերով խոսում էր, ես նա եմ, որ պատտվում եմ 7 ճրագակալների մեջ, եւ որ ունեմ բոցեղեն աչքեր, ես նա եմ, որ բերանիցս դուրս է գալիս երկսայրի սուր, այսինքն համապատասխան տեղի մեջ, համապատասխան անունի համեմատ Աստված իրեն հայտնում է, ընկալելի է։ Օրտնյալ լինի տիրոջ հզոր անունը։ Գնանք գլուխ 22 խոսք 14։ Այսպես հերթով մի քանի ձևով պիտի նայենք։ Իհարկե իմ բացատրած կերպը շատ սեղմ կերպ է, այն ավելի լայնատարած է եւ ավելի ընդարձակ է։ Օրտնյալ լինի տիրոջ անունը։ Այստեղ Աստված պահանջում է Աբրահամից, որ զոհի իր միածին Իսահակին։ Աստված չի խոստացել, որ ես քո համար հավիտենական սերունդ եմ հանելու Իսմայիլով։ Աստված այդպիսի բան չի խոստացել, հավիտենական սերունդ։ Աստված ասել է, հավիտենական սերունդ ես հանելու եմ Իսահակով։ Եվ հիմա Աստված եկել է ու ասում է, այդ մի հատիկը, այդ կարծես բրանչը, այդ մի ճյուղը, որից ես քեզ պիտի աճեցնեմ, ու քեզ պիտի շատացնեմ, ու քեզ պիտի տարածեմ, հիմա եկել է ու ասում է, այդ մի հատիկը բեր ու ինձի զոհարա։ Ինչ անունով է Աստված այստեղ հայտնվում Աբրահամին։ Ասում է, երբ որ ինքը դրեց փայտը իր որդու Իսահակի ուսին, որը խորուրդներ խաչի, որ հետո Աստված հազարամյակներ հետո պիտի դներ իր որդու ուսին, խաչի խորուրդներ փայտը, կրակն ու դանակը ինքը վերցրեց իր ձեռքը եւ բարձրացավ վերև եւ որդին հարց տվեց, հայրիմ, տեսնում եմ կրակը, տեսնում եմ դանակը, բա ուր է զոհը։ Եվ ինչ պատասխանեց Աբրահամը, հայտնություն առած, Սուրբ Հոգուց հայտնություն առած, ասաց հետեւյալը, Աստված իր զոհը կհոգավորդիս։ Եհովա իր է, Աստված իր հոգը կհոգավորդիս։ Եվ երբ եկավ այնտեղը, որ արդեն ինքը կապեց Իսահակին եւ պատրաստ էր նրան մորթեր, որովհետեւ այսպես էր հավատում, որ Աստված կարող է Իսահակից իր համար մոխրի միջից, ինքը կարող է վառի Իսահակին եւ Իսահակից մնա միայն մոխիր, եւ այդ մոխրի միջից Աստված կարող է նորից իր համար Իսահականի։ Ինչ զարմանալի հավատք է, չէ՞։ Սելներ, հիշեք, մենք ոչ մի բանով պակաս հավատք չենք առել։ Շատերի մոտ հավատքը չի զարգանում մի պատճառով, անփութություն, անհոգություն, ծուլություն եւ հոգեվոր ոչ կատարյալ նվիրում։ Սա կարող է խանգարի, որ մենք այդ ճանաչողության մեջ աճենք, որովհետև
ամեն իրավիճակի մեջ, որ իրավիճակի մեջ, որ Աստված հայտնվում էր Աբրամին, Աբրահամը այդ իրավիճակի մեջ նվիրվում էր Աստծուն այն հայտնված չափի մեջ։ Դուրս արի հորը տանից, վերջ դուրս եկավ հոր տանից։ Էլ այլևս չի հուշում հոր տունը։ Մենք հաճախ դուրս են գալիս աշխարից մարմնով, բայց աշխարը մնում է մեր սրտում։ Ինչպես որ իսրայելի որդիք դուրս եկան Եգիպտոսից, բայց Եգիպտոսը մնաց նրանց սրտում։ Գիտեք, նա ով ֆիզիկապես դուրս է եկել աշխարից, բայց աշխարը դեռ իր սրտում է։ Գիտեք, որ այսպիսի մարդը Աստծուց բան չի կարող առնի։ Ասում է, այսպիսի մարդը երկմիտ մարդ է, double-minded։ Ինքը գալիս է եկեղեցի տիրոջն է ուզում, գնում է եկեղեցուց դուրս աշխարն է խմում։ Այսպիսի մարդը Աստծուց ոչինչ չի առնի։ Կարևոր է, կարևոր է, որ մենք վճիր կայացնենք։ Կամ ես պիտի երամ տիրոջ մեջ, որովհետև Տերը չի սիրում գոլ վիճակը, Տերը ուզում է մենք կամ երանք տաք լինենք, կամ էլ սառը լինենք։ Ուրեմն, նորից Աստված մարտակոչ է անում ինձանից սկսած ամեն մեկիս, որ մենք անդառնանք ու նայենք, եթե մեր կյանքում կա գոլ վիճակ, եթե մենք ֆիզիկապես որպես թե դուրս ենք եկել աշխարից, բայց մեր սիրտը մնացել է աշխարի մեջ, եկեք այդ սիրտը, անցած չորեքշաբթի ես կարոզում էի, եկեք այդ սիրտը չփայփայենք, եկեք այդ սիրտը չպահենք, եկեք այդ սիրտը ինչ անենք, բերենք Սուրբ Հոգուն, և ասենք, ահա այս բոլոր բաները կա Սուրբ Հոգի իմ սրտի վրա, խնդրում եմ այս բոլորը կտրես իմ սրտից։ Աբրահամը դուրս եկավ քաղդեացիների ուր քաղաքից և այլևս մոռացավ այդ քաղաքը, մոռացավ այդ քաղաքը, որովհետև փնտրում էր հիմերով հաստատված ավելի լավ քաղաք։ Եվ այստեղ էլ Աստված, որ հայտնվեց Աբրահամին Իսահակի զոհելու ժամանակ, այսպես Աբրահամը կոչեց նրան, 22-րդ գլուխ, 14 խոսք, և Աբրահամը կանչեց նրա անունը այդ տեղում, կանչեց այսպես, Տերը կհոգա, Տերը կհոգա, ով ունի խնդիր, ով ունի խնդիր։ Ես ուզում եմ մենք միևնույն ժամանակ այս հավատքի մարդկանց հետ քայլենք, և միևնույն ժամանակ մենք էլ հասկանանք, այստեղ կա մարդ, որ բժիշկը վատ դիագնոզ է տվել, այստեղ կա մարդ, որ իր բոսը իր աշխատանքի վրայով վատ դիագնոզ է տվել, այստեղ կա մարդ, որը տարբեր խնդիրներով է անցնում, երեխաների հարցով ունի խնդիր, և տարբեր այստեղ դժվարությունով չանցնող մարդ չկա, այստեղ բոլորը անցնում են դժվարությունով, և դժվարությունը մեզ համար խորտ բան չի, թող քեզ խորտ բան չթվա, թող մեզ չթվա, որ մենք եթե Աստծուն ընդունել ենք, ամեն ինչ պիտի գնա սահուն, smooth, ամեն ինչ պիտի գնա փայլուն, ոչ, մենք պիտի բովենք, չէ, մենք պիտի բովենք, ամեն, և մեր հավատքի բովը, որով մենք կրակի մեջ փորձվում ու զտվում ենք, տիրոջ աչքերի առաջ ավելի պատվական է, քան այն պատվական ոսկին, որ աշխարի մեջ է, որի մասին գրված է, ապականացու ոսկի, քո հավատքը տիրոջ առաջ այդ ոսկուց ավելի պատվական է։ Սրանք տեղեր էին, որոնցով Աստծո մարդը անցնում էր փորձվելու։ Աբրահամը փաստում է Աստծուն, թե պետ և դու ինձ 100 տարեկանում տվեցիր Իսահակ, հիմա այս ժամանակ ինքը մոտավորապես 113 տարեկան է, որովհետև մոտավորապես այդ տարիք ունի Իսահակը, 13 տարեկանում է նա տանում զոհելու Իսահակին։ Եվ կարող եք պատկերացնեք, 100 տարեկան մարդը ունենա երեխա, ինչ ուրախություն, ծերության տարիքում երեխա ունենալը, ես իմ Դավիթին ունեցա 38 տարեկանում, որից առաջ 6 հատ երեխա ունեի, բայց անենց էի ուրախանում Դավիթով, մամաս մի օր ասեց, վայ խեղճ երեխես, սկի երեխա չի ունեցե, հազիվ մի հատ երեխան գավ ձեռը։ Այսինքն այդ մի քիչ մեծ տարիքում, երբ որ ունենում ես երեխա, բոլորովին մի տարբեր հետաքրքրություն է, բոլորովին մի տարբեր բան է, կարծես մի նոր բան է եկել, ու պատկերացրեք, այս մարդու իրավիճակը 100 տարեկանում երեխա է ունեցել, հիմա 113 տարեկան մարդը պիտի փորձվի իր միածին որդին հանի զոհասեղան,
բայց նա գիտեք տիրոջ ինչ է փաստում, ես քեզ ավելի եմ սիրում, քան Իսահակին, ես պատրաստ եմ քեզ համար Իսահակը բարձրացնեմ զոհասեղան, դրա համար էլ հրեշտակը հայտնվեց Աբրամին եւ տիրոջ անունով երթվեց ու ասեց, այսպես է ասում Տերը քեզ, քանի որ դու այս միածինը չխնայեցիր իմ համար, ես էլ քեզ օրտնելով պիտի օրտնեմ եւ շատացնելով պիտի շատացնեմ. Տիրոջը նվիրվիր լավագույն ձևով. Աստված արժան չէ, որ մենք կաղի նման հետևենք իրեն. Կաղ։ Արժան չէ. Աստված արժան չէ, որ մենք կես սրտով հետևենք իրեն. Աստված արժան չէ, որ կյանքում գտնվի մի բան, որ նրա տեղը բռնի մեր կյանքում. Աստված գերագույն է. Կյանքում չկա մի բան, որ կարող է Աստծո տեղը բռնի. Աստված ամեն ինչից բարձրագույն է եւ ամեն ինչից գերագույն է, թող օրհնվի նրա սուրբ անունը։ Գնանք 26:12, այստեղ արդեն Աբրահամը գնացել է տիրոջ մոտ, ննջել է, նրա որդին Իսահակն է, Իսահակը հանդիպել է մեծ դժվարության, իր հայրը պատմել է իր կյանքի մեջ եղած դրվագների մասին, ինքը պատմել է որդուն, որ երբ որ մեծ սով եղավ, ես իջա Եգիպտոս, եւ հիմա այստեղ գրված է, որ երկրի վրա մեծ սով եղավ եւ Իսահակը պատրաստվում էր իջնի Եգիպտոս, ուզում էր հոր օրինակին հետևեր։ Իդեպ մենք գիտենք մի օրինակ էլ էր հերը սովորեցրել, Իսահակը լավ հետևեց այդ օրինակին, որներ այդ օրինակը, հիշում եք, երբ որ Սառային ասում է, պիտի մտնեին արդեն Եգիպտոս, Աբրամ ասեց Սառային, լսի, դու այնքան սիրուն կին ես, ես վախենում եմ, որ սրանք հանկարծ իմանան, դու իմ կինն ես, քո պատճառով ինձ սպանեն, փլիզ արի ասենք, դու իմ քույրն ես, հեն էլ օրտնյալ լինի Աստված, որ պահեց Աբրամին, իրա թույլ տված սխալը չէ, ու նույն սխալը թույլ տվեց Իսահակը, ասեց, դու էլ շատ գեղեցիկ կին ես, քո պատճառով ինձ կսպանեն, հիմա ուզում են նույն արարքը, որ թույլ էր տվել իր հայրը, մենք հաճախ ուզում ենք երեկվա փորձառությունը, որ ունեի աղոթքիս մեջ, որտեվ երեկ մի հատ աննման փորձառություն ունեցա աղոթքիս մեջ, այսօր մենք հաճախ ուզում ենք նույնը կրկնենք, ես իմ կյանքում ունեցել եմ պահեր, երբ որ հոգով երգել եմ ու գերբնական ուժով Աստված իջել է, բայց մյուս օրը ուզել եմ նույնը կրկնեմ ու տեսել եմ, այնքան չոր է, չել ստացվում, իսկ երկածս դուրս չի գալի, որովհետև Աստված միշտ ամեն մարդու հետ վարվում է իր հայտնված անունի համեմատ, եւ այստեղ ինքը, որ պիտի իջնի Եգիպտոս, Աստված իրեն ասում է, մնա այս երաշտ երկրի մեջ, այդ երկրում երաշտ է, մնա այս երաշտ երկրի մեջ եւ ցանիր, երաշտ երկրում կցանեն, ուր որ անձրև չկա կցանեն, բայց երբ որ Աստված է ասում ցանիր, դու ինչ արա, ցանիր, գրված է աշակերտները ամբողջ գիշեր աշխատել էին եւ ոչինչ չէին որսացել, առավոտյան Իսուս մտավ նրանց նավ ու ասեց, գնանք մի քիչ հեռու ու ձեր կարթերը, ձեր թորը գցեք ջրի մեջ, ասում է Պետրոսն ասեց, Տեր ջան, մենք ամբողջ գիշեր, գիտեք չէ ձկնորսական պրակտիկայի մեջ, ձկները ջրի երես են դուրս գալիս գիշերով, երբ ցերեկը արևի լույսը ու ցերեկի լույսը նրանց տանում են ներքև, որտեղ նրանք գիտեն, որ երբ որ բարձանան ջրի մակարդակի վերևի մասը, վտանգ կա, կարող են հեշտությամբ բռնվեն, դրա համար Հիսուսը ցերեկով առանց որսի պայմանների ասում է, ձեր կարթը, ձեր թորը գցեք ջրի մեջ, հիշում եք ինչ պատասխանեց Պետրոս, ամբողջ գիշեր բան չենք որսացել, բայց քո խոսքի համար կանենք, ասեք հալելույա, մի գուցե դու արդեն փորձել ես դա, այդ ջրի մեջ չկա ձուկ, նա մանավան ցերեկով չկա ձուկ, բայց երբ որ Տերն է ասում, դու տիրոջ ասացին վերաբերվիր ինչպես Եզեկել մարգարեն, Եզեկելը, շատ եմ սիրում Եզեկելի հավատքը,
երբ որ Տեր ասում էր, այս ոսկորները կարող են կենթանանան, ինքը ասում էր, դու գիտես Տեր. Երբ որ Տերը քեզ մի բան ասի, դու ոչ թե նայիր այդ իրավիճակին, որը անլուծելի իրավիճակ է. Քո տան մեջ եղած խնդիրը մարդկանց կողմն է անլուծելի մի իրավիճակ է. Այն դայագնոզը, որ քեզ տվել են մարդու կողմն է անլուծելի իրավիճակ է. Երբ որ Եզեկիա թագավորի օրոք Սենեքերիբ թագավորը ուղարկեց Ռապսակին եւ Ռապսակը եկավ ու շրջապատեց Հուդան եւ շրջապատեց Երուսաղեմ ու երկար մնում էր շրջափակման մեջ, Ռապսակեն, որ այդ բանակի զորավորն էր, ելնում էր, կանգնում էր ու սկսում էր նախատել, ասում էր, ազգերի ո՞ր աստվածն է, ազգերի ո՞ր աստվածն է, որ կարողացավ իմ տիրոջ ձեռքից իր ժողովրդին ազատի, որ ձեր աստվածը կարողանա ազատի. Բայց գիտեք ինչ արեց, գրված է, որ երբ որ նամակը եկավ, հասավ Եզեկիա թագավորին, նա տարավ այդ նամակը փռեց տիրոջ առաջ. Մենք շատերս մեզ համարում ենք, որ մենք իծնե քրիստոնյա ենք, մենք 1800 տարի քրիստոնեություն ենք դավանում, մենք երկար ժամանակ քրիստոնյա ենք, բայց լսեք, այն փորձառությունը, որ ունենում ենք հիմա, որովհետև մենք ասել ենք քրիստոնյա ենք առանց Քրիստոսի, բայց հիմա եկել է պահը, որ Եզեկիան այսպես ասեց, Տեր, այո, նրանք Արփադի, Համանի, մյուս ազգերի աստվածներին հավաքեցին ու գցին կրակի մեջ, եւ իրենց աստվածները չկարողացան իրենց ազատեն, որովհետեւ նրանց աստվածը փայտ էր եւ քար եւ երկաթ, բայց դու արարիչն ես ամեն բաների, քո ձեռքերի մեջ անհնարին ոչինչ չկա, եւ Տերը ելավ ու պաշտպանեց։ Հիմա այն իրավիճակը, որով դու եկել ես հանդիպելու, աստված ուզում է իր հատուկ անունով հայտնվի քեզ։ Գրված է այստեղ, որ երբ Իսահակը ցանեց, այդ տարի երաշտ երկրի մեջ հարյուրապատիկը հավաքեց։ Հարյուրապատիկը հավաքեց, օրհնյալ լինի Տերը։ Գնանք գլուխ 28, գլուխ 28, այստեղ մի քիչ բովանդակությունը մեծ է, դրա համար ես ուղղակի պիտի խոսեմ, չպիտի կարդամ համար։ Սա այնտեղն է, որ արդեն Իսահակի որդի Հակոբը, երրորդ սերունդը, Հակոբը փախչում է իր եղբոր Եսավի երեսից եւ ուզում է գնալ Լաբանի մոտ։ Եվ գրված է, որ մի դաշտի մեջ մի քար վերցրեց, դրեց գլխի տակ եւ քնեց, մինչեւ որ կհասներ, եւ սանդուղք տեսավ, եւ սանդուղքի վրա հրեշտակներ, որ ելնում եւ իջնում էին, եւ այնտեղից նրան ձայն եկավ, ես եմ քո հորդ Աբրահամի եւ ես եմ քո հորդ Իսահակի աստվածը, ալելույա։ Եվ երբ նա վեր կացավ, այդ տեղի անունը կոչեց Բեթել, Բեթել, այսինքն տիրոջ տուն, աստծո տուն։ Դա գրված է 28-րդ գլուխ 10-րդ խոսքից, որ կարդաք մինչև վերջ, այդտեղ կգտնեք այդ միտքը, Բեթել։ Գնանք 33:20, այստեղ արդեն աստված Հակոբի անունը փոխել է, դրել է Իսրայել, աստված մեր անուններն էլ է փոխում, մեզ ուրիշ անուն է տալիս եւ մեզ մեր անունով ճանաչում է։ Հակոբ նշանակում է խափող, deceiver, խափող, բայց նա լավ բաների մեջ էր խափել։ Եթե մենք Հակոբի նման խափող լինենք, օրհնյալ ենք։ Նա խափեց Եսավին, որի համար անդրանիկությունը ոչինչ բան է, եւ առավ այդ անդրանիկությունը, եւ հետո սկզբում առավ անդրանիկությունը, հետո էլ առավ օրհնությունը, եւ Աստված իրեն ասեց, «Էլ Հակոբ չի քո անունը»։ Հակոբ նշանակում է խափող։ Այսուհետ քո անունն է Իսրայել։ Իսրայել նշանակում է Աստծո հետ իշխան, Prince with God, Աստծո հետ իշխան, որտեղից ուր հասավ։
Սատախոս կեղծող անունից ինքը եկավ ստացավ մի անուն, որը կոչվում է Իշխան Աստծո հետ։ Աստված ունի իշխաններ, եւ այդ իշխանների մեջ Հակոբն էլ է գումարվում դառնալով Իսրայել։ Եվ այստեղ 20 խոսքում գրված է, այնտեղ նա զոհաշեղան շինեց եւ կանչեց. Էլ Էլոհիմ Իսրայել, այսինքն Տեր Իսրայելի, Տեր Աստված։ Հալելույա։ Էլոհիմ նշանակում է Տեր։ Մենք այդպիսի երկել ունենք։ Սաբաով նշանակում է զորքերի Տեր։ Ադոնայ նշանակում է նորից Տեր։ Այդտեղ կային Տերեր, գիտեք, գրված է Ադոնի Բեզեկը, Ադոնի Բեզեկ նշանակում է Ադոն Տեր Ադոնի, Տեր Ադոնի։ Ադոնի Բեզեկ նշանակում է Տեր Ադոնի։ Նրանք այդ անունները վերցրել էին, Ադոնայ անունը վերցրել էին իրենց վրա։ Բայց դուք հիշում եք Ադոնի Բեզեկի հետ ինչ պատահեց։ Գրված է, որ ինքը կտրում էր բոլոր թագավորների ոտի բութ մատերը եւ ձեռքի բութ մատերը։ Եվ ասում է, երբ որ Իսրայելի որդիք բռնին նրան, բռնեցին, կտրեցին նրա ոտի բութ մատերը եւ մատի բութ մատերը կտրեցին եւ գցեցին գետին եւ ասում է, նա ասեց. Ինչ որ ես արեցի, Տերը հետ բերեց իմ գլխին։ 40 թագավոր իմ սեղանի տակ փշրանքներ են ուտում, ոտի բութ մատերը եւ ձեռքի բութ մատերը կտրված, բայց այսօր ես ինչ արի, Տերը բերեց իմ գլխին։ Տերը ինչքանով որ հատուցում է բարին բարի համար, նույնպես նա նույնպես հատուցում է չարին չարի համար։ Ամեն։ Թող օրտնյալ լինի Տիրոջ անունը, ամեն։ Եվ հետո եթե գնանք 35:7-ի մեջ, գրված է, որ Իսրայելը արդեն ոչ թե Հակոբը, այլ Իսրայելը զոհասեղան շինեց եւ այն կոչեց Էլ Բեթել, այսինքն Տիրոջ տուն, Տիրոջ տուն։ Ես ուզում եմ այստեղ մի հատ մեջ բերում անենք մենք Կորինթացիների գրքից։ Մի հատ մեջ բերում անենք։ Ամեն։ Եկեք այստեղը փակենք, որովհետև այստեղից կշարունակենք, բայց գնանք Կորինթացիս։ Այնտեղ Իսրայելը, այսինքն Հակոբը եկավ Բեթել եւ այնտեղ կանգնեցրեց սեղան եւ ինչ արեց, կոչեց անունը ինչ՝ Էլ Բեթել, այսինքն Տիրոջ տուն, Աստծո տուն։ Այստեղ Կորինթացիս 6-րդ գլուխ 19 խոսքից ասում է. «Չգիտեք, որ ձեր մարմինները տաճարն են կենթանի Աստծո եւ որ Տիրոջ հոգին ապրում է ձեր մեջ»։ Ուզում եմ գիտակցեմ, ով հասկացավ, թե ինչ կարդացի։ Այնտեղ Աստված այդ վայրը կոչեց Բեթել եւ այդ վայրը Իսրայելը անվանակոչեց Էլ Բեթել, Տիրոջ տուն։ Հիմա նայեք ինչ մեծ առավելություն կա մեզ համար։ Եթե ուշադիր լսեք, եթե համատկով լսեք, նորից եմ կարդում. «Կամ չգիտեք, որ ձեր մարմինները տաճարն են Սուրբ Հոգու, որը ձեր մեջ է, որին դուք ունեք Աստծուց, և դուք ձեր անձերի Տերը չեք»։ Ձեռքը դիր քո վրա և ասա, այս մարմինը կենթանի Աստծո տաճար է։ Եթե այնտեղ Աստված կոչեց Էլ Բեթել, այստեղ Աստված ասում է, որ այստեղ նստած ամեն անհատ, առանց բացառության, դա նշանակություն չունի, հովիվն է, դա նշանակություն չունի, ով է։ Այստեղ եթե նստած լինի
Ամերիկայի պրեզիդենտը, այստեղ եթե նստած լինի Ելիզավետա Թագուին, Հորդանանի թագավորը, ով ուզում է այստեղ նստած լինի, Աստված նրանց կոչումի համեմատ հոգին ավելիով չի տալի, հապա Աստված հոգին ամբողջ հավասարությամբ թափել է իրեն հավատացողների վրա, եւ Տերը հրճակում է քո համար, որ քո մարմինը տիրոջ տաճարն է։ Եվ ինքը շարունակում է, այսինքն Տիրոջ տաճարն է ինչ է նշանակում։ Ես իմը չեմ։ Ո՞վ է հավատում, որ ինքը տիրոջ տաճարն է։ Ո՞վ է հավատում, որ ինքը տիրոջ տաճարն է։ Բարձր պահեք ձեր ձեռքը, թող հրեշտակները տեսնեն։ Ո՞վ չի հավատում, որ ինքը տիրոջ տաճարն է։ Եթե չհավատան, չեն գա այստեղ։ Այստեղ եկել են բոլոր նրանք, ովքեր հավատում են։ Գիտեք ինչ է նշանակում դա։ Տիրոջ տաճար, գիտեք ինչ է նշանակում։ Նշանակում է Տերը այստեղ, Տեր է այս տաճարի վրա։ Այս տաճարի վրա Տեր ես չեմ։ Այս տաճարի Տերը դու ես։ Եթե կամ մեկը, որ ապականում է Տիրոջ տաճարը, Տիրոջ խոսքից հիշեցնեմ, դարձեք եւ դադարեք այդ չարությունը անելուց, որովհետեւ Տիրոջ տաճարը ապականողին Աստված պիտի ապականի։ Ամեն։ Հիմա ինչ ենք մենք հասկանում այս երկու մեջբերումից։ Եթե այնտեղ Տերը հայտնվում է Բեթելի համար եւ ասում է Էլ Բեթել, այսինքն Աստծո տուն, մի տեղ, որ Աստծո ձեռքը կա վրան, որ Աստծո կնիքը կա վրան, քո համար ու իմ համար, ավելին չի տրված։ Եղբայրներ, քույրեր, հասկանում եք ինչ եմ ասում։ Մեզ ավելին չի տրված, որ այստեղ նստած ամեն անհատ գիտակցի, որ ինքը կենթանի Աստծո տաճարն է։ Ասա, ես կենթանի Աստծո տաճարն եմ։ Եթե հավատում ես, պիտի հասկանաս, դա գերագույն պատիվ է, որ քչերին է տրվում։ Բոլորը չեն Աստծո տաճար։ Նրանք, ում որ ինքը ընտրում է, որոնք որ իր նախասամանությամբ կանչված են, որոնք որ իր նախասամանությամբ ընտրված են, որոնց որ ինքը կանչեց կերպարանակից անելու իր որդու պատկերի նմանությամբ, եւ որոնց որ կանչեց ավելին արեց, նաեւ սրբացրեց, եւ որոնց որ սրբացրեց ավելին արեց, նաեւ փառավորեց, թող օրհնյալ լինի Տիրոջ անունը, որ այսպիսի հրաշք բան է կատարել իմ մեջ, իմ մեջ ապրում է, իմ մարմնում, իմ հոգու հետ ապրում է Սուրբ Հոգին։ Ես Էլ Բեթել եմ, Տերը իմ մեջ է ապրում, Տերը քո մեջ է ապրում։ Սիրելիս, երբ դու համատքով արձագանքես այս իրականությանը, քո դեմ ոչ մի զորություն չպիտի կարողանա գործի։ Քո դեմ ոչ մի ուժ պիտի, դու պիտի հասկանաս, եթե մեկը ելել է այս տաճարի դեմ, որի մարմինն է, դա նշանակում է մի բան։ Ես չեմ, որ պիտի պաշտպանեմ այս տաճարը։ Ես չեմ Տերը այս տաճարի։ Հիսուսն է Տերը այս տաճարի։ Հիսուսն է իմ մարմնի Տերը։ Օրհնյալ լինի Հիսուսի անունը։ Գնանք Ելից 6։ Պիտի կարդանք երկրորդ խոսքը։ Exodus անգլերեն։ Exodus chapter 6 verse 2։ Ելից։ Այն ժամանակ Աստված խոսեց Մովսեսին եւ ասաց նրան. Ես եմ Տերը։ Այս անունով ես քո հորը Աբրահամին, Իսահակին կամ Հակոբին չեմ հայտնվել։ Ես նրանց հայտնվել եմ ամենակարող Աստված անունով։ Այդպես է գրված, թե չէ։ Ուրեմն, մենք կարդացինք որոշ հատվածներ, որոնց մեջ Աստված հանդիպեց Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին։ Եվ հետաքրքիր է, որ նրանք այդ Տիրոջ հայտնված ժամանակի մեջ այն անունով, ինչ անունով որ Տերը հայտնվել էր իրենց,
այդ անունի համեմատ իրենք հավատացին տիրոջը։ Ես սա կարևոր եմ համարում։ Հիմա ինքը հայտնվել է, գիտեք, չէ՞, օրինակ Եհովայի վկաները շատ են ասում Եհովա, Եհովա, Եհովա։ Ուզում եմ մեկ հստակություն բերեմ այստեղ, որ մենք հասկանանք, որ այդ Եհովայի վկա կոչվածները ինչքան շփոթված են։ Առաջի անգամվա համար Աստված այստեղ հայտնվում է Մովսեսին Եհովա անունով։ Եհովա եբրայերեն նշանակում է Տեր, ռուսերեն նշանակում է Գասպո, ոնց կասենք, ռուսերեն Գասպոց, անգլերեն կասեն Lord, հայերեն կասեն Տեր, եբրայերեն կասեն Եհովա, եբրայերեն կասեն Եհովա, Եհովա նշանակում է Տեր, Յահվե, Տեր, դրան շփոթությունը նրա մեջ է, որ իրենք համարում են Եհովայի վկա, լսեք, Եհովայի վկա նշանակում է, թարգմանչությամբ նշանակում է, տիրոջ վկա, Եհովան նշանակում է Տեր, տիրոջ վկա, տիրոջ վկան իրավունք չունի այստեղից մի բան ծրի, տիրոջ վկան վկայում է այն, ինչ որ վկայում է Աստված, Հովանես առաքյալը իր առաջի Հովանու թղթի մեջ գրում է, ասում է, եթե մարդկանց վկայությունը ընդունում ենք, ուրեմն Աստծո վկայությունը ավելի ինչ է, ավելի բարձր է, եւ որն է այդ վկայությունը, որ Աստված վկայում է իր որդու մասին, Աստված վկայում է Հիսուսի մասին, Եհովա անունը առաջի անգամ Աստվածաշնչում գրվել է այստեղ, ես եմ Եհովա, ես եմ Տերը, ես եմ Տերը, որտև ինչ պիտի անի Աստված, ամենակարող Աստծո մեջ, երբ նա հայտնվել է որպես ամենակարող Աստված, կա որոշ սահմանափակում, բայց երբ որ ասում է ես եմ Տերը, հիմա ինքը ինչ պիտի ցույց տա, որ Փարավոնի Տերը ես եմ, Եգիպտոսի Տերը ես եմ, Կարմիր ծովի Տերը ես եմ, Երիքովի պատերը քանդողը ես եմ, Հորդանանի ջրերը բացողը ես եմ, եւ ես Տերն եմ ջրերի վրա, ծովերի վրա, օվկիանոսների վրա, բոլոր ազգերի վրա, լեզուների վրա, ժողովուրդների վրա, եւ նաեւ իմ ուքո վրա, նա Տեր է հավիտյան օրհնյալ, եւ հավատացողները թող բարձրացան ասեն, ամեն եւ ալելույա։ Ես եմ Տերը, երբ որ Մովսեսը գնաց ու ասեց, Տերը Եհովան ասում է, Փարավոն, թող իմ ժողովրդին, ինչ ասեց Փարավոնը, ով է Եհովան, ես նրան չեմ ճանաչում, օքեյ, հիսկ ճանաչես, հիսկ ճանաչես ով է նա, հալելույա, նա անգամ իրեն մարտակոչ շպրտողներին էլ է հայտնում, ով եմ ես, երբ որ Սենեքերիբը գոռոզ գոռոզ խոսում էր, Տերը Եսայա մարգարեով խոսք ուղարկեց, չես լսել, հնուց չես իմացել, որ իմ ձեռքերն է արարել այս բոլոր բաները, ջուրը խմեցիր, ոտքերովը տրորեցիր ու ցամաքեցրիր, ու ասիր, իմ զորությունով ես սա արի, բայց լավ իմացիր, Իսրայելի աղջիկը, Հուդայի աղջիկը, Երուսաղեմի կույս աղջիկը, ծիծաղում է քո վրա, մինչև շնչակտուր լինելու աստիճան, ծիծաղում է քո վրա, որտև դու չհասկացար, որ դու նախատում ես մեկին, որի ձեռքերի մեջ է քո շունչն ու կյանքը, նրա ձեռքերի մեջ է մեր բոլորի գոյությունը, նրա շնչով մենք շնչում ենք, նրա հոգով մենք ապրում ենք, նրա հրամանով մենք կանք, եւ բոլոր ստեղծագործությունը մեկ ասում է չկա, Բուդայի մեջ ոչինչ չկա, Մուհամեդի ասած Ալլահի մեջ ոչինչ չկա, ոչ մեկի մեջ ոչինչ չկա,
Միայն մեկի մեջ է ամեն բան, որով է ամեն բան, եւ որի համար է ամեն բան, եւ իր միջոցով է ամեն եղած բաները։ Մենք բոլորս նրա միջոցով ենք, դրա համար չփորձենք նրանից անկախ ապրենք։ Ես ժամանակի պատճառով չեմ կարդա, բայց դատավորած 6:24-ում Աստված հայտնեց Գեդեոնին խաղաղություն անունով։ Եհովա Շալոմ, Տերը խաղաղության Աստված է։ Ռոմայացին 16-րդ գլխում Աստված պիտի սատանային խորտակի մեր ոտքերի տակ։ Հալելույա։ Ով է ուզում ինչքան շուտ կարելի է, թող դա կատարվի։ Ով է ուզում։ Ինչքան շուտ, որովհետև քո ձեռքն է։ Սատանին տեղ մի տուր։ Սատանին տեղ տաս կնստի գլխիդ։ Սատանին տեղ չտաս, Տերը նրան կդնի ոտքերի տակ։ Եվ գիտեք, այդտեղ Տերը իրեն ինչ անունով է կոչում, ընդհանրապես, երբ որ, այսինքն, պիտի դնի ոտքերիս տակ, գրված է, He will crush Satan under your feet. Այսինքն, պիտի կործանի նրան, այդ ժամանակ մենք կհամարենք նրան ինչպիսի մարդ, պատերազմի մարդ, բայց գիտեք ինչ ասում Ռոմայացին 16-ում, Ամեն խաղության Աստվածը, շուտով խորտակի սատանային ձեր ոտքերի տակ։ Ուզողները թող ասեն, ովքեր են ուզում, որ դա կատարվի, սատանան խորտակվի մեր ոտքերի տակ, մեր ընտանիքի ոտքերի տակ, մեր զավակների ոտքերի տակ, թող շուտով սատանան խորտակվի, Եհովա Շալոմ, խաղության Աստվածը, շուտով պիտի խորտակի սատանային ձեր ոտքերի տակ։ Հալելույա, ոգևորված ես։ Սաղմոս 23-ում Աստված հայտնվեց Դավիթին բարի հովիվ անունով։ Տերը իմ հովիվս է։ Ասա, Տերը իմ հովիվս է։ Սելեր, ես չգիտեմ ինչ քան եք դուք ուրախ, բայց իմ ուրախությանը չափ չկա։ Տերը իմ հովիվս է, Ես ոչ մի բանի կարոտություն չեմ ունենա։ Նրանով չէ, որ կարոտությունս պիտի փարատվի, որովհետև միլիոնից վրա միլիոն պիտի ավելացնեմ, պաշտոնից վրա պաշտոն պիտի ավելացնեմ։ Ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, որովհետև Տերը իմ հովիվս է, Տերը իմ հովիվս է, Տերը իմ հովիվս է։ Տերը իմ հովիվս է։ Ես ոչ մի բանի կարոտություն չեմ ունենա։ Օրտնյալ լինի Տերը, օրտնյալ լինի Տերը։ Եսայա 11:1-3-ում Տերը ասեց, մեզի մանուկ կծնվի, մեզի իշխան կտրվի, իշխանությունը կլինի նրա ուսերի վրա, և նրա անունը կկոչվի, հալելույա, Եկեք այդ անունները միասին ասենք։ Ես ասեմ, դուք իմ հետևից կրկնեք։ Տիրոջ հոգին կհանգչիմ վրա։ Ասենք միասին, իմաստության հոգին, հասկացողության հոգին, տիրոջ խորուրդի և կարողության հոգին, տիրոջ գիտության Եվ տիրոջ վախի հոգին, հալելույա, Հիսուսի վրա կար նաև տիրոջ վախի հոգին, ես ժամանակի պատճառով չեմ կարդում, բայց շարնակության մեջ գրված է, նա իր աչքերի տեսածով դատողություն չի անի, նա ով ունի տիրոջ վախի հոգին, իր աչքի տեսածով վրաս խորուր չի կայացնի, օ, գիտես ինչ, ես կարծում եմ այս մեկը կորած է, ինքը չի փորձի այդպես արագ, որովհետև ինքը ունի տիրոջ վախը, Ինք ունի տիրոջ վախի հոգին, հալելույա, աստված 40-րդ գլուխ Եսայայի խոսք 15, խոսք 15, Isaiah chapter 40 verse 15, ահա բոլոր ազգերը տիրոջ առաջ դույլի մեջ եղող ջրի կաթիլի են նման, և, քիչ փոշու է նման
կշերքի նժարի վրա։ Ազգերը միասին, աստո առաջ, ազգերը միասին, այս աստո առաջ, այս աստվածաշնչի աստո առաջ, ազգերը միասին, մի կաթիլ ջուր են դույլի մեջ, եւ նժարի վրա եղած մի քիչ փոշի, դուք տեսել եք երբևէ որ ոսկերիչը ոսկին կշռելուց փոշին մաքրի, տեսել եք, չէ, ինչու, որտեվ փոշին կշիր չի, եւ ազգերը միատեղ հավաքված իրար հետ, տիրոջ առաջ, կշերքի նժարի վրա եղած փոշու պես են։ Ես ժամանակի պատճառով պիտի մի քիչ արագացնեմ, գնանք Երեմիա, մինչև որ կարդանք, ուզում եմ ներկայացնեմ իրավիճակը, ինչ իրավիճակի մեջ է Երեմիան։ Իսրայելի 10 ցեղերը գնացել են գերության, Իսրայելի վրա թագավոր չկա։ Հուդայի վերջի թագավորը Սեդեկյան գնացել է գերության, Նաբուկոդոնոսոր թագավորը Սեդեկյայի աչքերի առաջ սպանեց նրա բոլոր զավակներին եւ վերջում էլ հանեց Սեդեկյայի աչքերը եւ նրան կապած տարավ Բաբելոն, եւ մինչեւ իր մեռնելու օրը մնաց Բաբելոնում։ Հուդայի բոլոր ցեղերը ծվրվել են, էլ պետականություն չկա, լսում եք, սանից ավելի վատ վիճակ, կարող է մարդը հայտնվի սանից ավելի վատ վիճակում։ Ես ուզում եմ, որ այս անունների բովանդակությունը մեզ ուղղակի այսպես չանչի, որ այս անունը այսպես է կոչվում, այս անունը այսպես է կոչվում, չէ, մենք հասկանանք, ինչ իրավիճակի մեջ էր նա ասում, Տերը իմ պատերազմի զենքն է, ինչ էր իրավիճակը, մնացածն էլ Իսրայելի մնացորդը, որ մնացել է երկրի վրա, աղքատները, անտունները, անճարները, մի քանի իշխաններ հավաքեցին ու դրանց թվում նաև Երեմիան ու գնացին Եգիպտոս, որտեղի համար տիրոջ կամքը չէր, որ նրան գնային։ Երեմիան գնաց, որովհետև եթե հակառակվեր իշխաններին, նրան կսպանեին, բայց ինքը գիտեր, տիրոջ կամքը չի, որ մենք հիմա գնանք Եգիպտոս, Տերը մեզ հանել է Եգիպտոսից, ու այլևս էլ չի ուզում, որ մենք գնանք Եգիպտոս, որն է Եգիպտոսը, աշխարը, աշխարը, նայեք ես աշխարին, Եգիպտոս է, ամեն անկյունի վրա նայթ կլաբ, ամեն անկյունի վրա դրագի հոտ է գալիս, ամեն անկյունի վրա թմրա խոտերի հոտ է փչում, ցավալի է, որ ասեմ, անգամ հաճախ հավատքի մարդիկ են ընդունում, որ դա նորմալ երևույթ է, լսեք, ինչպես որ վարվում է աշխարը, մի վարվեք, ինչպես որ քայլում է աշխարը, մի քայլեք, ինչ հորդանուտով որ գնում է աշխարը, դուք այն կենթանի ձկների նման ունեք իշխանություն դառնալու եւ այդ հորդանուտին հակառակ լողալու, որովհետեւ զորությունը ձերը չի, զորությունը տիրոջն է, զորությունը տիրոջն է, դու իմ պատերազմի զենքն ես, քեզանով ազգերին կտոր կտոր կանեմ։ Օ Աստված ջան, ինչ անունով ես հայտնվել ես տղային, երբ որ ամեն ինչ գնացել է, երբ որ ոչինչ չի մնացել, լսում եք ինձ, քեզանով կտոր կտոր կանեմ ազգերին, քեզանով թագավորություններ կքանդեմ, քեզանով կտոր կտոր կանեմ ձին եւ նրա վրա հեծնողին, քեզանով կտոր կտոր կանեմ կարքը եւ նրա վարորդին, քեզանով կտոր կտոր կանեմ տղամարդին եւ կնոջը, քեզանով կտոր կտոր կանեմ ծերին եւ երիտասարդին, քեզանով կտոր կտոր կանեմ կույսին եւ աղջկան, քեզանով
կտոր կտոր կանեմ հովիվը եւ նրա ամբողջ հոտը քեզանով կտոր կտոր կանեմ այգեպանը եւ նրա լուծը եւ նրա գութանը քեզանով կտոր կտոր կանեմ նահանգապետին եւ բոլոր իշխանավորներին երբ Երբ այլևս աչքի տեսածի մեջ ոչ մի բան նորմալ չկա, երբ աչքի տեսածի մեջ ամեն հույսը կորել է, ամեն ինչ փչացել է, երբ այսպիսի իրավիճակ կգա քո կյանքի մեջ, գիտես ինչ ասա, ասա Տերը իմ պատերազմի զենքն է, Տերը իմ պատերազմի միջոցն է, ես Տերոջ մեջ ավելին եմ քան հաղթող, որովհետև նա որ իմ հետ է, ավելի հզոր է քան վա, քան թե նա որ աշխարի մեջ է. Ես ասի, որ ժամանակի պատճառով պիտի արագացնեմ, գնանք միատ ճանաչողություն էլ, որ ուներ ամբակումը, գլուխ երեք, պիտի կարդանք 16 խոսքից։ Եվ որ Տերը իր մեծափառությամբ հայտնվեց ամբակում մարգարեին, նա ասում է, երբ ես լսեցի, մարմինս դողաց։ Երբ լսեցի մարմինս դողաց, շուրթերս ճակճակեցին, ձայնիս հետ մեկտեղ, պտություն մտավ ոսկորներիս մեջ, եվ ես իմ կանգնած տեղը դողացի, որպիսի ես կարողանամ հանգստանամ օրվա նեղությունից, երբ այն գա ժողովուրդների վրա, երբ ժողովուրդների վրա նեղություն գա, ես նրանց ցրելու եմ իմ բանակներով։ Հիմա կարդանք 17 խոսքից։ Թեպետ եւ թզենի ծառը չծաղկի եւ խաղողի վրա պտուղ չլինի եւ ձիթենի պտուղը սատվի Եվ դաշտերը բերք չտան։ Թեպետ եւ հոտերը պակասեն փարախից։ Եվ այլևս նախիր չլինի գոմերումը։ Այդ ժամանակ ես պիտի ուրախանամ։ Ինչ հայտնությունով է Աստված հայտնվել այս մարդուն։ Ես պիտի իմ Տեր Աստծո փրկությունովը ուրախանամ։ Որովհետև Տերը ինձ պիտի զորացնե։ Նա իմ ոտքերը եղնիկի ոտքերի նման պիտի անե։ Եվ ինձ պիտի սովորեցնի քայլել բարձր տեղերի վրա, գլխավոր երաժիշտի նվագարաններով։ Հիմա Արագ եւ ամփոփ գնանք նոր գտակարան։ Գնանք գիրք եբրայեցիների։ Այս վերոհիշյալ մարդիկ, որոնց մասին նաեւ Եբրայեցիս 11-ն է գրում, բայց ժամանակի պատճառով մենք չենք կարդա, որ հավատքով ինչ արին, հավատքով ինչ արին, հավատքով ինչ արին, հավատքով, հավատքով, հավատքով։ Երբ նրանց հայտնվեց հավատքը, Նրանք այդ հավատքի հանդեպ անտարբեր չեղան։ Սա հենց միայն այն չի, որ մենք այս անունները կարդանք ու ոգևորվենք ու վեր կենանք այստեղից գնանք։ Նրանց հետ պատահեց ու մեզ մնաց օրինակ։ Որպիսի մենք գիտակցենք, այն օրը, երբ մենք կանգնենք այդ դատաստանի աթոռի առաջ, Տերը մեզ պիտի հարց տա. Հայտնված հավատքը, որ ես տվի քեզ, Ինչպես վարվեցիր այդ հավատքի հետ։ Ինչ արեցիր այդ հավատքդ։ Ինչպես ես դու վարվում հավատքի հետ։ Մնում ես մարմնավոր ու ասում ես ես երկմիտ եմ։ Դու երկմիտ ես, որովհետև մնում ես մարմնավոր։ Ինչքան մենք շարունակենք կիսվել մարմնի հոգու մեջտեղ, մենք պիտի մնանք երկմիտ։
As martik ambogchutyan pantsan Astro khoski ishkhanutyan tak. Mez haytnvel e mi ban, vori ishkhanutyan tak enk menk apahov. Ռուսերեն, անգլերեն խոսքա, որ ասում են, understanding, understanding, այսինքն, կանգնած եմ սրատակ, understand, կանգնած տակը. Մեզ հայտնվել է այս ճշմարտությունը, ոչ թե որ այն մենք դնենք մեր ոտքերի տակ, այլ մենք կանգնենք սրա իշխանության տակ. Որտև տեսեք, ինչի ասում եբրայեցիների առաջի գլուխ, եբրայեցիս առաջի գլուխ. Տարբեր կերպերով եւ տարբեր միջոցներով անցյալում Աստված հայրերի հետ խոսեց մարգարեներով։ Լսեք։ Ինչ անունով է հիմա Տերը հայտնվել ինձ ու քեզ։ Ինչ անունով։ Աստված անցյալում հայրերին հայտնվեց մարգարեների միջոցով։ Բայց այս օրերում Նա մեզ հետ խոսում է, ում միջոցով, ում միջոցով, որդու միջոցով, որին էլ ինքը օծեց ամեն բանի վրա, որով էլ ամբողջ աշխարը ստեղծեց։ Ով է հավատում, որ Աստված իր հետ խոսում է որդու միջոցով, ինչ է պետք մեզ, երազ, տեսիլք, Մարգարեություն, սրանից ավելի գերագույն մարգարեություն չի կարող լինի։ Սրանից ավելի գերագույն հայտնություն չի կարող լինի։ Մի մնա քո երկմտության մեջ, եթե մարգարեների բերանով խոսված խոսքը անպատիժ չմնաց, որքան առավել պատժի կարժանանանք մենք, եթե երկնքներից խոսողի ձայնը Մերժենք, Աստված կեզ հետ որտեղից է խոսում, երկնքից, Սուրբ Հոգին որտեղից է եկել, երկնքից, քանիստ եք առել Սուրբ Հոգին, քանիստ եք առել Սուրբ Հոգին, Հալելույա, դու գիտակցում եք, որ Աստված մեզ տվել է իր որդու Հոգին, Մենք այս բոլոր անուններով, որոնցով, որ Աստված հայտնվել էր անցյալում հայրերին, Աստված նրանց հետ խոսել է մարգարեներով, մեզ հետ խոսում է բուն իր որդիովը։ Այստեղ իրականությունը սրա մեջ է, հավատքն է, որ պիտի ծանուցում տա ինձ այդ որդու հետ։ Շատերը չեն ճանաչում, շատերը երանի կտան, որ ես լինեի այն անցյալի մարգարեների օրերում, Ես լինեի այն օրերում, Աստված այդպես խոսեր ինձ հետ, քո համար ավելին կա։ Եբրայեցիս 11-րդ գլխում վերջի խոսքերում ասում է, Աստված մի բան է պատրաստել երկնքում և այնտեղ այդ վերոհիշյալ սուրբերը, որոնց անունները տվինք ու ավելի քանակությամբ, գիտեք ինչ են անում, այնտեղ սպասում են մեզ, սպասում են քեզ, որովհետև առանց մեզ այնտեղ մի բան կա, որ չպիտի կատարվի, մենք պիտի գնանք այնտեղ նոր կատարվի, եւ ոչ թե պարծանքը մերն է, այլ Տերն է դարել, Աբրահամ այնտեղ սպասում է, Հակոբ Իսահակը սպասում են, Դավիթ, Սամվել, մյուսները սպասում են, մինչև ես ու դու գնանք այնտեղ, մեզ են սպասում, եղբայրներ, քույրեր, ինչ որ քարոզում եմ, Մի խոսք չկա, որ իմ մտքից լինի։ Բոլորը Տիրոջ հոգուց է։ Բոլորը հարմարեցված, ինչպես որ Աստուծո խոսքն ասում, հոգևորը հոգևորի հետ հարմարեցված խոսում ենք։ Դու Տիրոջ առաջ այնքան թանկագին ես, որ նա տվեց իր որդու հոգին։ Հալելույա։ Մի հատ վերջի համար կարդամ եւ պիտի գանք աղոթքի եւ կուզեմ բոլորս անկեղծ գտնվենք։ Եթե մեր ականջը բաց էր լսելու, եթե մեր ականջը բաց էր լսելու, մենք այսօր
բավական մեծ բան առանք, որ գնանք տուն եւ աղոթքով դնենք կիրառության մեջ։ Հիմա չգնանք տուն ու նորից բացենք այն հանդերձապահարանը, որտեղ որ դու պահում ես քո հին կեղտոտ շորերը։ Շատեր այդպես են վարվում։ Կարծես եկեղեցու մուտքի մոտ մի հատ սպիտակ հանդերձ տրվեց իրենց, մտան ներս։ Հիմա կգնան ու կգնան կմտնեն այն հին մառանը ու կբացեն ու այնտեղից կհանեն հին կեղտոտ շորերը։ Երբ որ Հուդա մարգարեն ասում է, անգամ մարմնից կեղտոտված շորերից զզվեք, այն ինչ որ կար անցյալում արժան է կատարյալ զզվանքի, անցյալից վերցնելու բան չկա, բոլորը մեխենք խաչին, կամենք խաչին ու առաջ գնանք, հիշենք մի բան, մեր արջևից նավեի որդի հեսուն չի գնում, մեր արջևից մերյալ և հարությալ Հիսուս Քրիստոսն է գնում։ Մինչև ես համարը կարդամ, մի հատ էլ համար եմ ուզում կարդամ, հայտնություն գլուխ 1, Հովանեսը ասում է, երբ նրան տեսա, մերելի պես գետին ընկա, և նա եկավ ու ձեռքը դրեց իմ վրա ու ասեց, մի վախեցիր, ձեռքը դիր քո կողքինի ուսին ու ասա, մի վախեցիր։ Ինչու, այս խոսքի պես ասենք լավ է, որ լավ լինի, չէ, մենք հիմք ունենք չվախենալու, աշխարը հիմք չունի, դրա համար աշխարի մեջ վախի հոգին կա, աշխարը վախենում է, որովհետև երբ որ ասել կանգնեք, համարձակ կանգնեք, չվախենակ, միևնույն է, հիմք չունի, լավ ասենք լավ լինելով չի, հիմք պիտի ունենա, մի վախեցիր, ես եմ առաջինը ու վերջինը, ես եմ, որ կենթանի եմ, մեռա, բայց ահա նորից կենթանի եմ, հալելույա, կենթանի եմ մինչև ինչքան, Հավիտյանս Հավիտենից, Հիսուսը 2000 տարի և ավել մարմնով հարություն է առել, հարություն առած Հիսուսը 2000 տարեկան է և նա 2000 տարով չի փովանդակվի, նրա հարությունը Հավիտենությունից մինչև Հավիտենություն է, նա հարություն է առել ու մահ այլևս նրա վրա իշխանություն չունի։ Երանի բոլորդ միատ ծապարեիք, հա, Հիսուսին, և ես ունեմ դժողքի և մահվան բանարիները, այս հիմքի վրա արժե չէ չվախենալ, հան Սակոջան, էլ ինչից վախենամ, մի բան, որ միշտ վախենում էի, քարը քարին էի դնում, մի բան էի շինում, ընտանիք էի կառուցում, երեխաներ էի ունենում, բայց մի բան կար, երբ գալիս էր մտքիս, վախենում էի, որն էր դա, մահը, երբ ես հիշում էի մահին, ես ասում էի Սողոմոնի նման, ինչ արել եմ ունայն է, իմաստուն եղա, սիրտս իմաստությունով պահեցի, բայց ինչպես հիմարն է մերնում, այնպես նաև իմաստունն է մերնում, էլ ինչ օգուտ ունի կամ ինչ տարբերություն ունի հիմարությունը իմաստությունից, բայց լսեք, նա այդ բոլորը գիտեր արևից ներքև, լսում եք ինձ, նա այդ բոլորը գիտեր արևից ներքև, բայց հիմա Պետրոս առաքյալը կանգնեց և այսպես հրճակեց, արևից ներքև մարդկանց մեջ մի անուն կատրված, և այդ անունն է Հիսուս Քրիստոս, հալելույա, արևից ներքև այդ անունը Սողոմոնը չճանաչեց, Պետրոսը ճանաչեց ու հրճակեց մեզ,
Hallelujah. Ես նա եմ, որ մեռա, եւ ահա, կենդանի եմ. Հիշեք, հայրերից ոչ մեկին Աստված այս անունով չէր հայտնվել. Ինչ է այս անունը? Հիսուսի լավ անուններից մեկը որն է? Ես եմ հարությունը. Հարություն, դնում եք ձեր երեխեքյանը հարություն. Հարություն, համբարձում, մենակ հայերինը, հա, հատուկ, որ հանկարծ ասես թարգմանի ես հարություն անունը անգլիացուն, անգլիախոսին կխնդակո վրա, կխնդակո վրա, բայց մենք ունենք այդ անունը, եւ այդ անուն անվան իրական հեղինակը, գիտեք այնքան հարություն կա, այնքան հարուտներ կան, որ աշխարհի մեջ սխալ կյանքով են ապրում, բայց իրական հարությունը նա է, ասեց քեզ չասի, ես եմ հարությունը, եթե հավատաս, հրաշքը հենց հիմա պիտի տեսնես. Ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ ճանապարհը. Նա այս անուններով է հայտնվել։ Գիտես, կուզեմ ինչ տնային ստադի տամ, տնային ստադի։ Գնացեք ու նոր կտակարանի մեջ, բերեք ու նոր ու հին կտակարանները parallel, այսպես, կողքի դրեք իրար հետ, ու տեսեք հին կտակարանում Աստված ինչ անուններով է հայտնվել, ու նորում ինչ անուններով է հայտնվել։ Եվ դուք կտեսնեք, որ ձեր առավելությունը անհամեմատ շատ է։ Աբրահամը չգիտեր, Աբրահամի օրոք ոչ մի հատ մեռել հարություն չէր առել, այնպես որ հարություն առնի ու այլևս չմեռնի, այդպիսի բան ոչ մի ժամանակի մեջ չէր կատարվել, բայց այն կատարվել է մեր օրերում։ Եվ ինչպես խոստացա, գնանք Գաղատացիս, եվ այս համարով վերջացնենք։ Ես շատ ոգևորված եմ, շատ ուրախ եմ, ինձ շատ լավ եմ զգում, հալելույա, պատրաստ եմ այս զորությունով գնամ եւ նորից նրանով զորանամ ու շարնակեմ մինչեւ այն փառավոր օրը, որ նրան պիտի տեսնեմ երես առ երես։ Ես այստեղից չեմ գնալու ու իմ վիզը դնեմ սատանայի կապանքի տակ։ Ես սատանայի կապանքը վզիցս կտրել եմ, որովհետև գրված է, օծության յուղի պատճառով շղթան քո վզից կկտրվի։ Դուք չհասկացաք ես ինչ ասեցի։ Այդպես է ասում Տերոջ խոսքը, օծության յուղի պատճառով, ով է համարում, որ ինքը օծություն ունի սուրբից, ով է համարում։ Պատերն էլ են դղարդում, հալելույա, օծություն ունեք սուրբից, ասա ես օծություն ունեմ սուրբից։ Մենք սա գավառի քահանային ասեցին, քիչ էր մնում փետերով մեզ ծեծեր, ինձի ասեց Գարեգինն է օծել, ձեզի ով է օծել, ասինք մենք օծություն ունենք սուրբից, մենք օծություն ունենք սուրբից, ինձի Գարեգինը չի օծել, ինձի Արամ առաջինը չի օծել, ինձի օծել է նա, որ հավիտյան կենդանի է, եւ այլևս մահը նրա վրա իշխանություն չունի։ Հալելույա, հալելույա, եվ այսպես է ասում Գաղատացիս, Galatians 4, chapter 4, verse 6, հալելույա, եվ որովհետև դուք որդիներ եք, ինքը ուղարկել է իր որդու հոգին ձեր սրտերի մեջ, որ աղաղակում է Աբա Հայր, դրա համար դուք այլևս ծառաչ եք, հապա որդի։ Եղբայրներ, քույրեր, սրանից քաջալերական բան, սրանից ուրախալի բան, հիմա կգնամ տուն, կնստեմ, հացս ախորժակով կուտեմ,
կելնեմ իմ թակավորին փառք կտամ։ Ես լեց ունեմ կյանքի զորությունով։ Ես տրտմելու բան չունեմ։ Ինչ որ անցյալում եղավ, եղավ։ Ինչ որ անցյալում պատահեց, արդեն պատահեց, բայց այն ինչ որ գալիքում է, պայծառ է, լուսավոր է, ու քնալով ավելի է լուսավորվում, մինչև որ կատարյալ օր դառնա։ Գիտես ինչ արա։ Դու կանգնած ես անցյալի մի հատ իրավիճակի վրա, որ այն քեզ նեղացնում է։ Տանդ մեջ խնդիր կա, առողջական խնդիր կա, երեխայի հետ խնդիր կա, դժվարություն կա։ Հիշում եք այս բեմա արթակից, այն վերջի կիրակի, որ Դավիթն էստեղ էր, էսպես քարոզեց իմ տաղան Դավիթը, ասեց, ոչ թե պետք է բժշկության պարգև, որ նոր աղոթեմ հիվանդների համար, այլ ես ունեմ մեռելներին հարություն տվողի հոգին, ես ունեմ մեռելներին հարություն տվողի հոգին, կանգնենք ոտքի, խնդրում եմ կանգնենք ոտքի։